Արցախի այս վերջին պատերազմում հայրենիքի պաշտպանության գործում իրենց ներդրումն ունեցան նաև հատուկ նշանակության զորքերի տղաները։ Այս անգամ իմ պատմության հերոսը հատուկ նշանակության դասակի հրամանատարի տեղակալ Կամո Բախշյանն է։ Կամոյի պատմությունը ձեզ ներկայացնելու համար ես ուղևորվեցի հերոսական Մարտակերտ։ Մեկ տարի անցել այստեղ դեռ թարմ են պատերազմի հետևանքները։ Արկերի հետքեր պատերին, զրահատեխնիկայի համար փորված խրամատներ ճանապարհի երկայնքով մեկ։ Հենց այստեղ էր 1988 թվականին ծնվել Կամոն։ Շատ փոքր, երևի 4-5 տարեկանում, դեռ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, իր հորը գալիս են գյուղ են մտնում ու որպես լիդերներ հավաքում են գյուղի առաջնորդներին տանկերով ու տանում են գերի։ Կամոն 4-5 տարեկան երեխա, հայրը ուզում հարաժեշտ տա, ձեռքերը մեկնում երեխուն, հրում են կեսրարիս ու երեխան ձեռից ընկնում է տանկի վրայից, երեխան ընկնում է գետնին ու տանում են իր հորը գերի, 9 ամիս գերության մեջ է եղել կեսրարս, դա դեռ 90-ական թվականների պատերազմին։ Հետո գյուղի տղամարդիկ, որ հավաքվում են, թուրք են գերի վերցնում և այլն, միշտ էլ արել են մեր տղաները, միշտ էլ, ու եթե պետք լինի էլի անելու են, բերում են թուրքերին գյուղամեջ, ու մի թուրքի բերում են տանջամահենանում, գյուղամեջի ծառի մոտ, ինքն է պատմում էդի Կամոն, հետո միշտ պատմում էր, ասում էր, ինձ ասում են, որ այս թուրքն է քո պապային տարել, ու Կամոն 5 տարեկան երեխա, քարով են կան խփում այդ թուրքի գլխին, որ այդ թուրքը մահանում է, այսինքն ինքը 5 տարեկանից հստակ գիտեր, որ ինքը հայ է, նա թուրք, ու դա իմ կարծիքով շատ կարևոր է ընդհանրապես արցախցի երեխայի համար, որ հստակ պատկերացնի, որ թուրքը անկախ իր տարիքից հայի թշնամին է, ինքը ծնվում, մեծանում է հենց այդ նպատակով, որ հային վերացնի ու ինչքան հնարավոր է ցավ պատճառի։ Հետո հորը իհարկե գերությունից ազատում են, փոխանակում են եւ այլն, ես դեռ մանրուկները ճիշտ ասած չգիտեմ ոնց է լինում, բայց ինքը մեծանում է այդ ոգով, միշտ իր մեջ այդ չարությունը պահած, որ թուրքը ինչ է արել, իր մանկությունից խլել է այդ ժամանակաշրջանը, որ իր հայրը իրանց հետ չի եղել ու ինքը առանց հայրա մեծացել այդ շրջանը։ Այդ օրը, որ զանգեցի ես իրան, առավոտ գիրակի էր ու ինքը պետք է սմենի գնար, մենք հիվանդանոցում ենք Երևան, բերել էր թողել Երևան, որ պետք է արդեն հոկտեմբերի 1-ին գար, մի օր մնար մեր հետ Երևան ու երկուսին հետ գայինք։ Զանգեցի ասի հավերես կացել, ասի ցակով եմ խում բալկոնում, իմ տեղս են եմ կանգնած, սիգարետ եմ քաշում, ինքը չէր կարողանում փակ տարածություն, մենք հիմա ենք փակել բալկոնը, այն ժամանակ բաց էր, ինքն դիտավորյալ մեծ բալկոն է սարքել բաց, որ շնչի, տենց բաներ ուներ, ասեցին եմ բալկոնում կանգնած նայում եմ դիվիզիային, սիգարետս քաշում եմ, կոֆես խմում եմ, հեսա գնում եմ գործի, այսօր սաղոր սմեն եմ, կիրակի, իբրև թե բողոքում էր, որ սմենա, բայց դե ինքը չէր կարում առանց այդ գործի։ Ու մեկ էլ ձայնի տոնը ուրիշ, ասում է, լսում ես, ասում եմ, ինչը լսեմ, ասում է, ձայնը չես լսում, որ կրակում են։ Փաստորեն հենց այդ պահին, ես որ իր այդ խոսում եմ, կռիվը սկսել էր։ Եթե չեմ սխալվում, 27-ին 5-ի յաները հրաման ստացանք, որ պետք է ելնենք Թալիշ։ Հա, նստեցինք ավտոն, մեր Ուրալը ու իր արետելանք, գնացինք, հասանք Թալիշ, բունկեր, հա, դեից հրաման ստացանք, որ պետք է տանկ իջնենք Պերեդովոյ Պերվիլինյա, այդ ժամանակ մեր 108, 107, 106 մարտական դիրքերը արդեն թուրքերը գրաված էին, այնտեղ որ 13-14-ը տեխնիկա կար, այնտեղ մեր այդ ռովի դեմը կայնած, ու հետո պետք է շարժվենք դեպի այդ մեր 126, 126 մարտական դիրքը, Կալգոտկային ասում, հա, հոշում, Իրիկոնոտեից հելանք ճանապարհվեցինք դեպի 109, 110 պոստ, որոնդեից կարանք թեք մտնենք այդ 108, 107, 106-ը եկալենք, որտեվ է ճամփորդ պետք է տայինք, բան, այդ 136 մարտական դիրքը, մեկ անց կեսեր մտանք 108 պոստ, 108 պոստ, երկու հատ մուխակար,
ձեռներից մեկը իմ մոտ էր, մեկը կամոյի մոտ։ Հա, մտանք 108 տուվեկալինք, մաքրինք, հա։ Հետո նորից շարժվեցինք դեպի 107 պոստ։ 107 պոստում կամոն արդեն այդ 108-ում իր մուխեն խփել էր։ Դեմից կամոն էր էթում, հա, չէր թողում ոչ մեկը, մի 10-ին գոքի մարդ էինք։ 10 հոգի իմ խոմներ, 5 հոգի վաշտի իր ամանատարներ, մեկ էլ 3-4 հոգի իր հետ։ Հա, թե դավջան դուր քո մուխեն էլ ես խփեմ, ուզում եմ ես խփեմ։ Ասի արա թող էլի, թող մի բան էլ մենք անենք, թե չէ ես ուզում եմ, որ ես խփեմ։ Հա, դեմներս կամոն էր էթում, վազում էր, ոնց որ թե եսի մի վրազում էր, չգիտեմ։ Ուխասել դու իրան խփեց, հա, 107-ն էլ վեկալինք, մտանք 107, շտուրմ արինք, մտանք 107 վեկալինք, 107-ում մեր 4 հատ դի ունեինք, հա, մեր երեխեքից 4 հոգի ընկած էին, մինչև այդ 4 հոգում մենք անենք, կամ ոնթե ուզում եմ մտնեմ ռով, հա, ասի մի մտեք, հլը սպասեք մի աջոգինք, ինչ ոնց ա, ին 100 մետր արդեն իրան, էլի նորից թուրքերն են 106-ի դեմը, ասի մի քիչ սպասեք, հա, ջոգինք ինչ ա կատարում, հետո մի բան կանենք, կմտնենք, էդ էլ ենք վեկալելու, պիտի էդ էլ մաքրենք։ Հա, կամ ոն, եթե չեմ սխալվում, Գարիկը, Յուրան, մտան ռով, մեր տղերքից Արմեններ, Միրոններ, Միրոն զոհվեց, հա, այս Հյուլասազի բարձունքում, հա, մտան Խրամատ, որ մի հատ Խրամատը նայեն, տենա Մաքուրային իշկա չկա։ Գնացինք հասնելուց 106 պոստ, կամոն հելավ, վերև բա իջավ նորից, ասում են են տեխնիկի տակ լսնված, ասի ոնց թե բա աղբեր, առաջ գնաց մի 30 մետր, առաջ գնաց, ինքը հելավ, հաջորդից ես իրան անցա, հաջորդից ես հելավ վերև, նա ինք դիտարկինք, տեսանք, որ մոտ մի 60-70 հոգի, էլի 14 տեխնիկայի անձնակազմ, ենեն բանի տեխնիկի տակ, ու տես սկսվեց բանը, փոխհարաձգություն, արդեն մենք պալիտ էինք էլ, որ անցել ենք իրանց մեջ տեղ էլի, մի քանի կրակոց տենց կրակահերթ կամ մոյի կողմից, բա կապտու թո մարդ կա կապտում, թո մարդ կա կապտուի, տղեկին Դավիթին բանին ասեցի, որ վիճակը սենց հա, Դավիթը ասեց էս այր կողքի կասեմ առաջանը, ու մարդի բարնու անկետները, տենց երկու մագազին իրար կպցրած էր կամոյինը, փոխելուց հասկացա էլի, որ կրակոս չկա կամոյի մոտից, նայեցի չերևաց կամոն, ասի երևի իր բնավորության համաձայն անցել է հենց իրանց դեմ դիմաց էլի, նայեցի չեր երևում, չէի հասկանում ինչ ա կատարում, ձեն տվի Յուրային, ասի Յուրան էլ 90-ականների պատերազմի էլի մասնակիցը, ասի մի հատ արի տենանք ինչ ա կատարում, կամոն չկա, մի քիչ էլ ա վերև տենամ կամոյին խփած արդեն, ես հասկացա, որ տենց մտածեցի, որ վիրավոր ա էլի կապտովի, ասի կամոն վիրավոր ա, մարդու արգեք, որ կայանանք, ինչ որ մի բան ու օգնենք էլ, էլ հելա վերև տնամ կամոն արդեն չկա, ինչա նորից կապտովի, ասի Դավիթ կապտովեց, բա ինչա կատարում, ասի կամոն չկա արդեն։ Մի օր ասեցի, պատկերացնում ես վիրավորվես, պատկերացնում ես դու վիրավորվես, դու տանը չես մնա, ասեցի ես չեմ վիրավորվի, դու հիշի, տես ինչ եմ ասում, հիշի, սենց մտնելու ու դուրս ա գալու, այդ ժեստը ինքս էս չէր կանգնում, է խոսում, ինքը սենց անընդհատ շարժվում էր, այդ ժեստը, որ Դիահերձարանի մոտ նորից Մուրադին հարցրի, Մուրադն էլ իրա շորերն էր հագը, իրանք հագնում էին ախպերներով իրա շորեր, ասցի ոնց ա եղել, Մուրադ նորից պատմի, անընդհատ ուզում էի պատմելուց, ասեն, որ սուտա էլի, ինչ ասել ենք, սուտա, ասեցի դու իմացի, որ կամոն, իմ ախպերը, քո կամոն, ճակատը դեմա տվել, սենց մտելու դուրս այդ ժեստը, ինձ թվաց նորից կամոն իրա մահը պատմա, ոնց որ ասել էր,
բերա հասել իմ երեխես տուել ինձ առաբոտո, որ պետի երեխես դիակ վերցնեմ, մեզ տղասասարա պապա մամա պահենք ժամի 12-ին, ասել են բախ ամուսույնց ասես չէ, խպում են, ոնց պահենք, այնա վերցնում ենք ժամի 8:30-ին, տանում եմ հազնում, ուղակավորում տեղ, մին 10-12 հոգովել են ինձ, առավոտ թաքում, կրակոսների տակ, կամոյին տանում ենք դնում ենք հողը, մի բուր հող, իրապաշին, ու հետ նայելով, ես նորից գնում եմ Երևան, որտեղ երեխեք քնդեղ էին, այդ որ նույնիսկ չես կարողանում տենց տողուն պատվի արժան հողին հազնես, ինքն ասում էր, որ դու մեռնես, այ կնիկ, տես քեզ ինչ եմ ասում, արկեստրով, երաժշտությունով քեզ հողին եմ հազնելու, որ չկարաս այդ տողու համար գոնե նվազագույնը հայեցի հողին հազնես, դա կարևոր է մեր ազգի համար, ու հիմա բազմաթիվ տղաներ էլ, որ էլի հողին չեն արժանանում։ Պատերազմի հենց առաջին օրը Մարտակերտի գնդում թշնամու առաջին հրետակոծություններից զոհվում է Կամոյի քրոջ որդին, Արամը, ով 2 ամսվա զինծառայող էր, այնուհետև զոհվում է Կամոն, և արդեն պատերազմից հետո դաշտում աշխատանքներ կատարելիս դեռոս 90-ականներին տեղադրված հակատանկային ականի վրա պայթում է Կամոյի եղբոր, Մուրադի տրակտորը, ստացված այրվածքներից նա տեղում մահանում է։ Այս ընտանիքի կորուստներն այս պատերազմում ու դրանից հետո որքան հերոսական, նույնքան էլ անմարդկային էին։ 25 օրի ման եմ եկել թորանց համար, 25 օրի ման եմ եկել գիշերից երեկ, գնացել Մեծամոլից թորանց, դեգից դիակը գտել 25 օրից հետո, չկարողացա բերեմ, հասցնեմ ստեղ։ Այդ վաշտի առաջի զոհներ Կամոն այդ ժամանակ սեպտեմբերի 28-ին դեպքը, որ տեղի ունեցավ, եսիմ լավ ընկերոջ ենք կորցրել, նման տղեկ շատ քիչ կային։ Իրանք ուղակի չէին ընդունի այս ամեն ինչը, եթե իրանք ողջ լինեին, իրանք այս ամեն ինչը չէին ընդունի։ Ես երբեմն գուցե տենց տարօրինակ թվա իմ ասածից, երբեմն մտածում եմ, ինչ լավ է, որ ինքը չտեսավ, որտեվ ինքը չէր դիմանա, ինքը չէր դիմանա այս իրավիճակին, ինչ որտեղ լավ է, որ ինքը հաղթանակած, արժանապատիվ ձևով, ճակատին, արճակատվելա, ինքը մահին արճակատվելա, ու այդ հպարտությամբ դիմավորելա մահին, թշնամուն ճակատովա դիմավորել, թիկունքով չի, փախնելուշ չի, ճակատով դիմավորելա թշնամուն, այդ հպարտությունը երբեմն ուժա տալիս ապրելու ուժ, ապրելու մենակ են գիտակցումով, որ ինքը 2 տղա ունի, այդ տղերքը այդ հպարտությունը իրանց մեջ պետք է այդ հպարտությունով պետք է մեծանան։ Հիմա միայն շարժիչ ուժը դա է, որ կարամ իր երեխեքին այդ ոգով մեծացնեմ, այն նույն ոգով, ինչ ոգով մեծացել է ինքը, այն նույն ապրելակերպով, ոնց որ ապրել է ինքը, հետո նոր արդեն, չգիտեմ, երևի կդիմավորի Կամոն, իր մասին հնարավոր չի ուղղակի առանց ժպիտ։ Ես չեմ ասում անիմաստ էր իր զոհը, ես չեմ ասում ափսոս, ես բաբշե չեմ կարողանում ասեմ ափսոս մեր տղերք, ինքը չէր կարա չաներ։ Հաճախ ինձ հարցնում են, էլի ասում են, հիմա որ սենց մտածում ես, ոնց կլներ Կամոն, որ չաներ, ինքն էլ կլներ ողջ։ Ես ասում եմ, դա չէր կարա լիներ, ինքը չէր կարա չաներ, ինքը նենց էր, ոնց կար, այս պատերազմում ինքը ողջ չէր կարագատուն։ Երբ Կամոյի կինը նրան առաջարկում էր գնալ և ապրել Երևանում, Կամոն չէր համաձայնվում և միշտ ասում էր, ուրիշ տեղ իմ շունչը կտրվում է։ Այսօր արդեն Ալվարդը չի պատկերացնում, թե ինչպես կարող է ապրել հեռու այն հողից, որի համար իր ամուսինը սեփական կյանքն է տվել։ Կամոյի և շատ այլ արցախցիների պատմություններ գալիս են փաստելու, որ Արցախում գրեթե չկա ընտանիք, որ պատերազմերում կորուստ ունեցած չլինի։
Այլի ասել արցախայության կյանքը հենց պատերազմի մեջ էլ անցնում է։ Եվ մարդիկ, ովքեր արցախցիներին մեղադրում են չկռվելու մեջ, վստահաբար չեն եղել Արցախում, չեն շփվել տեղացիների հետ։ Այստեղ ցանկացած անցորդ դեմքին միշտ անհանգստություն կամ վիշտ ունի։ Նա կամ մարդ է կորցրել պատերազմներում, կամ էս պահին զինվոր ունի սահմանին։